Ռուբիոն եկել է Նիկոլին ասի, որ մեր վրա հույս չդնես։ Հետաքրքիր էր։ Այո։ Եւ իրենք հստակորեն ասելու են Նիկոլին, որ մենք դուրս ենք գալի այստեղից։ Նիկոլը ո՞ւր պիտի գնա։ Դուք ասեք։ Թուրքիան էլ, Իսկ Թուրքիան այնտեղ իրեն սպասում են։ Թուրքիան էլ իրեն չի ընդունելու։ Ադրբեջանն էլ չի ընդունելու։ Երբ որ Նիկոլը վարչապետ չլինի, իրեն ոչ մեկը, թեկուզ իր շատ սիրելի Մակրոնը չի ընդունելու։ Լավ, կարող է Մակրոնն ասի, լավ, մի քանի ամիս ես նախագահ եմ, արի քեզ կտանեմ մեր տուն որպես հյուր։ Բայց հետո ի՞նչ է անելու։ Ընտրություններին քիչ է մնացել, արդեն ընտրություններից հետո ինքը դառնալու է թափառաշրջիկ։ Իսկ բոլոր նրանք, այդ թվում նաև նրանք, ովքեր որ այսօր Հանրապետության հրապարակում կեղծում են Արագած լեռը եւ փոխարինում են Մասիս սարին, իրենք էլ են պատասխան տալու, բոլորը։ ՔՊ-ի բոլոր անդամները, ովքեր որ զբաղված են զեղծարարությամբ եւ հայ ժողովրդի արյունը խմելով եւ սպիտակեցնելով Ադրբեջանին ու Թուրքիային, բոլորը պատասխան են տալու։